Եվրամիության անդամ պետությունների արտգործնախարներə հատուկ միջնորդական խումբ կստեղծեն օկնելու Վրաստանի կարավարությանն ու ընդդիմությանը հաղթահարել ներքաղաքական ճգնաժամը այս մասին հայտարել է Լիտվայի դիվանագիտական գերատեսչության ղեկավար Գաբրիելյուս Լանդսբերգիսը Ռուսաստանում ներքաղաղական ճգնաժամի հանգուցալուծում 2020 թվականի հոկտեմբերին տեղի ունեցած քաղաքարանական ընտրությունների ցիվեր, որի արդյունքներով Կրկի մեծ ամասնությունը ստացել վրացական երազանկա։ Իրավիճակը կտրուկ ծրվել է անցած Փետրվարին անդիմադիր առաջնորդնիկա Մելայի ձերփակալության պատճառով։ Ադրբեջանը Եվրամիության հետ կստորագրի ոչ թե ասոցիացման այլ իրավահավասար համաձայնագիր, այս մասին հայտարել է այդ երկրի նախագահ Իլհամ Ալիևը նախոսքերով։ Ի տարբերություն Եվրամիության արևելյան գործընկերության ամཐավյս պետությունների Բաքուն հրաժարվում է ասոցիացման համաձայնագրից, որն ըստ Ալիևի ոչ այլ ինչ է քան ցուցումներ։ Մեծ նման ցուցումներ պետք չեն, մենք ինքներս գիտենք ինչ անել, հայտարել է Ադրբեջանի ղեկավարը հավելելով, որ փաստաթուղտը գրեթե պատրաստ է։ təbii ki onların arasında Եվրամիության արևելյան գործընկերության անդամ 6 երկրներից 4-ը՝ Ուկրաինան, Մոլդովան, Վրաստանը եւ Հայաստանը ստորագրել են համապարփակ եւ on-line ված գործընկերության համաձայնագիրը Բելարուսն ու Ադրբեջանը ոչ։ 350 աջանոց այդ փաստաթղթով Հայաստանի իշխանությունները պարտավորվում ենoverline փոխել արդարադատության ու ոստիկանության համակարգերը, անտրական օրենսդիր քա ակտիվացնել պայքարը կոռուպցիայի դեմ, հառավել հաշվետու թափանցիկ դարձնել կառավարումն ու եվրոպականի մոտեցնել։ Չափորոշիչները տն

Արդյոք այցով Իրանում գտնվող Ռոմի Ֆրանցիսկոս Պապը այսօր հանդիպում է ունեցել այդ երկրի բարձրագույն շիա հոգևորական Այատոլա Ալի Ալ Սիստանի հետ, աղանդավորության եւ բռնությունների պատճառով պառակտված երկրում համակեցության հзоոր կոչով։ Կաթոլիկ եկեղեցու առաջնորդը նախկինում հանդիպել է ունի մահմեդական առաջնորդների հետ Բանգլադեշում, Մարոկոյում, Թուրքիայում, արաբական միացիալե emirություններում։ Ի այս պատմականը կաթոլիկ եկեղեցու հովապետն առաջին անգամ է Իրանում, որի մոտ 30 Թուրքիլոմբան ակցության 99% մահմեդական է, 1% կրիստոնյա։